հարցնում եմ, ասում ապրելուց շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ, շատ։ Որ ապրելու շնորհակալ Ոնց որ մեզ շատ եք սիրում, հա։ Հա, շատ եմ սիրում։ Ինչ ասեմ։ Անհարմար չեք զգում դուք։ Նկարում եմ ձեզ։ Ինձ եք նկարում, ինչ Հա, պահեք, որպես հիշատակ։ Ինչի չի կարելի նկարել։ Շատ լավ, դուք որտեղից եք, հայրիկ ջան։ Ես Հայաստանից եմ, որ ես։ Որ տարածքից նկատի։ Ինչա։ Որ տարածքից։ Բան, Վայոց ձորի։ Վայոց ձորից եկել եք այստեղ։ Չէ, ես Երևանցի եմ, անցած կիրակի էլ էի այստեղ։ Չէ, նկատում եմ, որ Վայոց ձորից եք, կարող եք Հա, Խաչի գյուղում մասնակցել եք պատարագին։ Անպայման, իհարկե։ Ամեն կիրակի, որտեղ Փաշինյանը գնալու է, գնալու է Մինչև որ պատարագի։ կտրիչը հեռանա Մայրաթոռից, գնալու եմ։ Վերջի անգամ գնալու եմ Էջմիածին, այնտեղ պատարագի, բայց առանց կտրիչի մասնակցելու։ Ինչպես եք պատկերացնում դուք։ Չեմ պատկերացնում, հիմա գալիս եմ, ամեն անգամ գալիս եմ, մի օր այդ օրը կգա, որ կտրիչ կգնա։ Գնալու է։ Ինչպես է գնալու, եթե այժմ Չեմ անում, տեղ չունի գնալու։ Հեռանալու։ Հեռանալու տեղ չունի այդ մարդը։ Որտեղ ոչ մի տեղ իրան չեն սպասում, իրան վատ, վատ судьба է սպասում։ Մեկ որ անբարոյական է լի։ Անբարոյական է։ Բայց դա հաստատված փաստ է։ Դե այդքան գրում են։ Ես 2000 թվականից Էջմիածին չեմ գնացել։ 2000 2000 թվականից չեմ գնացել։ Քան որ արդեն այն ժամանակ գիտե այդ մարդը ով է։ 2005 թվին, 2003 թվին, հա, որ նկարեք։ Թարաթում գյուղում ես վերանորոգեցի եկեղեցի 1999 թվին, բացում արին, լիքը կանալներ էին եկել նկարում էին, Էջմիածինից էին եկել ընդունել, լիքը եկեղեցականներ կային։ Քանի տարի անցավ, Գարեգին եկավ, հետո սկսեցին ինձ ման գալ, բա պիտի այն վերակառուցման համար նոր նախագծեր պիտի անենք ու պիտի բերես այդքան փող մուծես։ Որ չմուծես, կարող է քեզ, կարող է հարցեր բացվի։ Ես 5 տարի Հայաստան հեռուստացան չէի գալիս, վախից։ Ձեզ ինչ կարող է լինել։ Նախագծեր համար ինչ որ ինչ նախագծեր, երբ մենք արդեն Բա ինչու եք եկեղեցին վախենում։ հանձնում։ Կարող է բռնեին, այն ժամանակ չէին բռնում։ Այն ժամանակ Հիմա Ղարաբաղցիներից էին վախենում, Քոչարյանից էին վախենում։ Հա, հիմա չեն բռնում, հիմա գալիս են։ Հա։ Վերջացրեք, Հոգևորականները Սիրուն ջան։ կալանքի տակ չէ։ Սիրուն ջան, վերջացրեք։ Պարոնի հետ եմ խոսում։ Հա, վերջացրեք, չէ՞։ Մյուս անգամ չենք խոսում։ Հոգևորականները